Նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի ամփոփմամբ մշակութային ազդագիրն է շողակատի եթերում։ Բարև ձեզ։ Տասը տարվա գործընթացից հետո այս տարվա հունվարից Հայաստանը դարձել է Եվրոպայի խորհրդի և ռիմարշ հիմնադրամի լիիրավ անդամ։ Սա նշանակում է, որ հայաստանյան ֆիլմ արտադրողները հնարավորություն ունեն դիմել հիմնադրամին առաջարկ փաթեթներով և պայմաններին համապատասխանության դեպքում ֆինանսական աջակցություն ստանալ ֆիլմեր նկարելու և ցուցադրության համար։ Նախորդ շաբաթ Եվրիմաժին անդամակցությանը նվիրված Մամլո Ասուլիս էր հրավիրվել։ Դեռևս 1989 թվականից գործող Եվրիմաժ հիմնադրամի նպատակն է աջակցել համատեղ ֆիլմ արտադրությանը։ Այսուհետ 37 անդամ պետությունների շարքում է նաև Հայաստանը։ Հիմնադրամը լողացող վարկեր է տրամադրում Եվրոպայում արտադրված լիամետրաժ խաղարկային, անիմացիոն և վավերագրական ֆիլմերին։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի տեղակալ Արթուր Պողոսյանը նշում է, որ Հայաստանի անդամակցությունը Եվրիմաժ հիմնադրամին նպաստելու է համատեղ ֆիլմարտադրության զարգացմանը, եվրոպական շուկայում կինոնկարների վարձույթի և ցուցադրության կազմակերպմանը։ Սա հեռանկարային է համարվում հայաստանյան կինոյի զարգացման համար։ Եվրիմաժը կինոարտադրությանը նպաստող ամենախոշոր հիմնադրամն է Եվրոպայում՝ 25 միլիոն եվրո տարեկան բյուջեով։ Սրանից հետո լուրջ աշխատանք է սպասվում, նաև ուսուցողական աշխատանք, կազմակերպչական, իրավական, ֆինանսական, որպեսզի մեր կինոարտադրողների ներկայացվելիք հայտերը կարողանան հաջողության հասնել այնտեղ։ Եվրոպայի խորհրդի հայաստանյան գրասենյակի ղեկավար Նատալիա Վուտովան անդամակցությունը Եվրիմաժին կարևորում է հատկապես միջմշակութային համագործակցության տեսանկյունից, նկատի առնելով մշակույթի միավորող և խնդիրներ հարթող ուժը։ Ինչ վերաբերում է հայ ֆիլմ արտադրողներին և պրոդյուսերներին, ապա նրանք Եվրիմաժի կանոնադրությանը և գործող կարգին կարող են ծանոթանալ հիմնադրամի և մշակույթի նախարարության կայքերում։ Եվրիմաժի անդամ դառնալը շատերը պատկերացնում են, հիմա արդեն անդամ ենք, մենք կդիմենք և փողերը կստանանք։ Այդպես չի, բնականաբար փողերը ստանալու համար բավականին շատ աշխատանք է պետք, ջանքեր են պետք, շատ հստակ փաթեթներ են պետք և առաջի պայմանը, որ պիտի լինի նաև համատեղ ֆիլմ։ Շատ ուրախալի է նաև այն փաստը մեզ համար, որ Երիմաժի անդամ դառնալուց հետո չեն դադարում զանգերը տարբեր կառույցներից մեզ հետ հանդիպելու։ Եվրիմաժի բյուջեն կազմվում է անդամ պետությունների տարեկան ֆինանսական ներդրումներից և տրամադրված վարկերի վերադարձից։ Հայաստանի անդամակցության վճարը 63 միլիոն դրամ է։ Սուսանա Պետրոսյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնը 75 տարեկան է։ Հոբելյանին նվիրված միջոցառումների ծրագիր է կազմվել։ Դրա շրջանակում օրերս թատրոնում ներկայացվեց Արտեմի Այվազյանի և Գարեգին Երիցյանի «Ուշ լինի, նուշ լինի» օպերետը, նվիրված Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, դիրիժոր Արամ Տեր Հովանիսյանի հիշատակին։ Երկրորդ համաշխարհայինի տարիներին, երբ հարևան Թբիլիսին ռմբակոծվում էր 1941 թվականի փետրվարին, Երևանում գումարված Գերագույն խորհրդի հերթական նստաշրջանը որոշում ընդունեց մայրաքաղաքում հիմնադրել օպերետային պետական թատրոն։ Թատրոնի վարակույրը պաշտոնապես բացվեց 1942 թվականի հունիսի 22-ին։ Ռուդոլֆ Նելսոնի թագավորը զվարճանում է օպերետով։ Հայաստանի կառավարությունը որոշում է ստեղծել թատրոն, ծիծաղի թատրոն, որ ծիծաղով պիտի հաղթենք։ Եվ մեր թատրոնի ստեղծման այդ առաջին օրերից թատրոնի մեծ նվիրյալներ, ընդհանրապես մշակույթի նվիրյալներ, ձեռնամուխ են եղել ստեղծել այս թատրոնը։ Նկատի ունենալով, որ թատրոնը պիտի դառնա և դարձավ Հայաստան աշխարհի ամենասիրելի, ամենադեմոկրատական թատրոններից մեկը։ Թատրոնի առաջին տնօրեն նշանակվեց Զավեն Վարդանյանը, գեղարվեստական ղեկավարի պարտականությունները դրվեցին Շար Ատալյանի վրա, իսկ գլխավոր դիրիժորը Արամ Տեր Հովանիսյանն էր։ Հավաքագրվեց դերասանական լավ կազմ, հրավիրվեցին օպերետային ժանրի անվանի դերասաններ։ Թատրոնի սկզբնական խաղացանկը կազմված էր դասական կոմպոզիտորների գործերից։ Եվ ազգային օպերետների ստեղծման պահանջը մեծացավ։ Թատրոնի համար հատուկ գործեր գրեցին Վարդան Տիգրանյանը, Վաղարշակ Կոտոյանը, Ալեքսանդր Հարությունյանը և ուրիշներ։ Թատրոնի 75-ամյա հոբելյանական տարվա ընթացքում մի շարք միջոցառումներ են ծրագրված։ Մարտի 24-ին ներկայացված «Ուշ լինի, նուշ լինի» օպերետը նվիրված էր նշանավոր դիրիժոր Արամ Տեր Հովանիսյանի հիշատակին։
Նա երաժշտական կոմեդիայի թատրոն է հրավիրվել հիմնադրման օրից։ Նորաստեղծ թատրոնում 4 տարիների ընթացքում ղեկավարել 10-ից ավելի օպերետներ եւ երաժշտական ներկայացումներ, որոնք թատրոնի պատմության ոսկե էջերն են դարձել։ Ուշլինի Նուշլինի օպերետն առաջին անգամ բեմադրվել է 1916 թվականին Թբիլիսիում, շրջել աշխարհի տարբեր բեմերով։ Տիգրան Չուխաջյանի Կարինե օպերետից հետո, որը համարվում է օպերետային արվեստի բարձրակետը, Ուշլինին Ուշլինին երկրորդն է, նշում է գեղարվեստական ղեկավար Երվանդ Ղազանչյանը։ Բնականաբար տալիս ենք նոր շունչ, նոր մի քիչ ձևաչափով ենք մոտենում այդ ամեն ինչին, և ես կարծում եմ, սա շատ շնորհակալ գործ է, որ պետք է արվել։ Իրոք, որ մեր գործերը, մենք այնքան էլ շատ դրամատուրգներ չունենք, և մոռանալ այն, ինչ որ ունենք, այն գոհարները, որոնք այսօր կարելի ասել նույնիսկ փոշի կա նստած դրանց վրա, որ նորից դրանք վեր ենք անում, շատ ճիշտ գործ է բռնել Երվանդ Ղազանչյանը։ Թատրոնն այսօր կարևորում է ազգային դրամատուրգիային անդրադառնալը, գիտակցում, որ առանց հայ ազգային դասական և ժամանակակից գործերի ազգային թատրոն լինել չի կարող։ Մենք դի կարողանանք ինքներս վերհանել մեր այն գոհարները, որ տարիների ընթացքում մարդիկ ստեղծել են։ Թատրոնի ղեկավարությունը մտածում է, որ պետք է նոր արյուններ արգել թատրոնը կենդանացնելու և երիտասարդացնելու համար։ Այս տարի ընդունել է կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի ևս 4 շրջանավարտի։ Խոսելով ժամանակակից դրամատուրգիայի մասին, Երվանդ Ղազանչյանը նշեց, որ առհասարակ ժամանակակից դրամատուրգիան ծնվում է թատրոնում։ Դրամատուրգը գրում է պիեսը, բայց այն թատրոնում նոր կյանք է ստանում։ Այսինքն դրամատուրգ-բեմադրիչ փոխհարաբերությունը պետք է ձևավորվի համատեղ աշխատանքի արդյունքում։ Աշխարհն արդեն զարմացած է, մենք պիտի խաղացանկը կազմենք հայ դասական և ժամանակակից պիեսների հիման վրա։ Ինչն իհարկե բոլորովին չի անտեսում դասական հեղինակներին, ասում է Երվանդ Ղազանչյանը։ Մենք հիմա մի պիեսը ներկայացրել Վանաձորից Սամվել Խալաթյանը, հայտնի անուն է արդեն, շատ հետաքրքիր պիեսը, եթե այդ պիեսի վրա մենք ջնջենք Սամվել Խալաթյանի անունը, դնենք մի ամերիկացու կամ անգլիացու անուն, թատրոնները կխալխլեն իրար ձեռքից։ Հայ դրամատուրգը բախտ չունի, որ անմիջապես վերցնեն մարդիկ։ Հոբելյանական տարվա միջոցառումների շրջանակում թատրոնը նախատեսում է համերգային ծրագրով մեծ շրջագայություն կատարել Միացյալ Նահանգներ։ Ապրիլի 9-ին կոմեդիայի թատրոնում առաջնախաղ է, կներկայացվի Երվանդ Օտյանի ու Միքայել Գյուրջյանի «Չարշլը արդին աղա» բեմադրությունը, որի երաժշտության հեղինակը Մարտին Վարդազարյանն է։ Մարտի 27-ին ողջ աշխարհը նշեց թատրոնի միջազգային օրը։ Սա լավ առիթ է շունչ քաշելու և ևս մեկ անգամ հետադարձ հայացք նետելու քո կատարած աշխատանքին, ասում է Երվանդ Ղազանչյանը, չմոռանալով շնորհավորել թատերական աշխարհի բոլոր ներկայացուցիչներին։ Սյունիքից սկսած, գանք մինչև Գավառով, Լոռիով, Իշտենք Արտաշատ և իհարկե նաև մայրաքաղաքի թատրոններին։ Ցանկանք հետաքրքիր ներկայացումներ, հետաքրքիր դերակատարումներ։ Անուշ Արաքելյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։20-րդ դարի 60-80-ական թվականներին ստեղծագործող նկարիչների աշխատանքները Նկարիչների միության նախաձեռնությամբ ֆոնդերից հանվել և ցուցադրվում են միության սրահում։ Ներկայացված է 76 հեղինակի 80 աշխատանք, գեղանկար և քանդակ։ Նման ծրագիր միությունը կազմակերպել է առաջին անգամ։ Ցուցահանդեսը գործելու է մինչև ապրիլի 2-ը։ Արվեստագետներն ասում են, որ անցյալ դարի 60-ից 80-ական թվականներին չկար որևէ հայ նկարիչ, որ քիչ թե շատ ազդված չլիներ Մարտիրոս Սարյանի, Մինա Սավետիսյանի ստեղծագործություններից։ Նկարիչ Ռոբերտ Մանուկյանի արվեստում էլ Մարտիրոս Սարյանն իր հետ կթողել է։ Նկարչին ժամանակին նկատել է Սարյանն ու օգնել խորհուրդներով։ Մի 10 աշխատանք վերցրեցի, գնացի իր արվեստանոց, իր տուն, նայեց և գրեց։ Ես այդ գրածը ինձ համար սրբություն է, որովհետև մինչև երբ որ ես արդեն ընդունվեցի միություն, երաշխավորությունը կար։ Ես միշտ բարձր եմ գնահատում Մարտիրոս Սարյանին, որտեղ Սարյանը այն հազվագյուտ նկարիչներից էր, որոնք ստեղծագործող էին, ոչ թե նկարել գիտեին միայն, այլ ստեղծագործել։ Ըստ նկարիչ Խաչատուր Ազիզյանի, այդ թվականների նկարիչների ստեղծագործություններում նկատելի արտահայտված սուբյեկտիվիզմ կար։ Դա որոշ չափով օգնում էր նկարչին խուսափել թեմաների և արտահայտչամիջոցների կարծրատիպերից,
որոնք բնորոշ էին հետպատերազմյան շրջանի հայ կերպարվեստին. Արտաշես Աբրահամյան, Քնարիկ Վարդանյան, Ալբերտ Հովսեփյան, Սամվել Պետրոսյան, այս նկարիչների շատերն այլևս չկան, բայց նրանց գործերը երիտասարդ արվեստագետների շատ բան կարող են պատմել խորհրդային շրջանի կերպարվեստի մասին։ Հայ նկարիչների մեծ մասը հավատարիմ է մնացել հայրենի բնության ռիթմերին ու գույներին, ազգային երաժշտությանն ու պոեզիային։ Նկարիչ Խաչատուր Ազիզյանի կարծիքով այդ շրջանում հրաշալի էր դրսևորվում նկարչի անհատականությունը, մտքի խորությունը, կատարողական վարպետությունը։ Եթե երևում է Քնարիկ Վարդանյանի աշխատանքն է, մեր լավագույն նկարչուհիներից է հիմա ինքը, չկա մեզ հետ, 70 թվականին Սովետական Միության որ քաղաք էլ գնայինք և ցուցադրեինք այս տիպի աշխատանք, ազատ, չէին ընդունի, գեղ խորուրդը չէր ընդունի, իսկ մեր մոտ Երևանում ցուցադրվում էին, փոխվել է մի բան, չկա ֆիգուրատիվ արվեստ, չկա, շատ քիչ է, կա իհարկե տոկոսային հարաբերությամբ շատ ցածր է, քիչ է, դա լավ չի։ Հիմնականում հեշտ է, անում են բնանկար, նատյուրմորտ ու վերջ։ Հետահայաց ցուցադրությունները Միությունում դեռ կշարունակվեն։ Արվեստասերները հնարավորություն կունենան ծանոթանալու ֆոնդերում պահվող տարբեր ժամանակաշրջանի աշխատանքներին։ Մարի Խաչատրյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։ Կաֆեսչյան արվեստի կենտրոնում օրերս կոմպոզիտոր, երգեհոնահար և դաշնակահար Հովհանես Մանուկյանը հանդիսատեսին ներկայացրեց իր և վրացի կոմպոզիտոր Օթար Թաթիշվիլի դաշնամուրային գործերը։ Հովհանես Մանուկյանը սիմֆոնիկ և կամերային երկերի հեղինակ է։ Նրա ստեղծագործություններից շատերը հոգևոր մոտիվներով են։ Երիտասարդ կոմպոզիտոր, երգեհոնահար և դաշնակահար Հովհանես Մանուկյանը սիմֆոնիկ և կամերային երկերի հեղինակ է։ Նրա ստեղծագործությունների շատերը հոգևոր մոտիվներով են, աստվածաշնչյան թեմաներով ներշնչված։ Դաշնամուրի առջև Հովհանես Մանուկյանը նաև հմուտ իմպրովիզատոր է։ Կաֆեսչյան կենտրոնի հանդիսատեսին երաժիշտն այս անգամ ներկայացրեց իր և վրացի կոմպոզիտոր Օթար Թաթիշվիլիի դաշնամուրային գործերը։ Թաթիշվիլին Հայաստանում է լրագրող մշակութային գործիչ Արտյոմ Գրիգորենցի հրավերով, որը կոմպոզիտորի ընկերն է և հայ-վրացական մշակութային նախագծեր է իրականացնում։ Կաֆեսչյան թանգարանի հատուկ միջոցառումների սրահում Հովհանես Մանուկյանը հանդես եկավ համաշխարհային պրեմիերայով։ Առաջին անգամ կատարվեց Օթար Թաթիշվիլիի «Վերջին ռոմանտիկը» դաշնամուրային շարքը, որի պիեսները նույնչափ ռոմանտիկ անուններ ունեն՝ «Արևի արահետը», «Գիշերաթիթեր», «Երջանկության անիվը» և այլն։ Անունը ինքը հիշեցնում է, որ «Վերջին ռոմանտիկը» հոգևորը երկրորդ պլան է գնում ցավոք սրտի, և այս ստեղծագործության մեջ դա հիշեցում է, որ մարդը միշտ հիշի, որ նա հոգևոր անձնավորություն է և Աստծո տիրոջ կողմից նա ունի հոգևոր առաքելություն այս երկրի վրա։ Ես հուզված եմ այնպես, ինչպես Հովհանեսը, բայց նա ինքնավստահ երաժիշտ է, իր գործը լավ գիտի, նաև հրաշալի ջազմեն է։ Հույս ունեմ, որ մեր համագործակցությունը ավելի մեծ ծավալներ կստանա։ Ապրիլին էլ Վրաստանում մեր երաժիշտները կկատարեն հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները, և դա հրաշալի է, ինչպես առածն է ասում, միասնությունը ուժ է։ Ամերգի երկրորդ բաժնում հնչեցին Հովհանես Մանուկյանի երկու ստեղծագործությունները հոգևոր թեմաներով. «Ես այստեղ եմ, ես եմ Հիսուսը» և «Մեր Տեր Հիսուս Քրիստոսը, նա գալիս է»։ Երկու գործերն էլ զգացմունքային երկեր են, իսկ երաժշտական լեզվում կարելի է ջազային տարեր նշմարել։ Համերգի ավարտին երկու կոմպոզիտորներն անակնկալ մատուցեցին հանդիսատեսին, միասին ներկայացնելով ևս մեկ դաշնամուրային կատարում։ Հշան Աբասյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։ Օրերս տեղի ունեցավ Խոլեդ Հոսեյնիի և արձագանքեցին լեռները գրքի հայերեն թարգմանության շնորհանդեսը։ Թարգմանիչը Անուշ Սեդրակյանն է։ Այս գրքի մասին է, որ պատմելու ենք նոր գրքերը ներկայացնող մեր մշտական էջում։
Անցյալ շաբաթ զանգահրատարակչությունը ներկայացրեց գրող Խալեդ Հոսեյնիի գիրքը։ Շնորհանդեսի ժամանակ Լոֆթ կենտրոնում վեպը քննարկեցին գրականագետ Հայկան Բարձումյանը, վեպի թարգմանիչ Անուշ Սեթրակյանը և զանգահրատարակչության թարգմանական ծրագրերի համակարգող Արթուր Մեսրոպյանը։ Եվ արձագանքեցին լեռները, վեպի հեղինակի անունը մեզ ընդհանրապես հայտնի չէր կոնե մինչ այժմ, սակայն արևմուտքում ծնված և արևելքին մասին գրող Աֆղան հեղինակը և նրա երեք վեպերը վերջին տասնամյակում ճանաչված են ամբողջ աշխարհում։ Եվ արձագանքեցին լեռները Հոսեյնիի առայժմ վերջին վեպն է, հրատարակվել է 2013-ին և միանգամից դարձել մեծ իրադարձություն գրական դաշտում։ Մենք ցանկացանք հրատարակել այն գիրքը, որը այդ պահին ամբողջ աշխարհում քննարկվում և ընթերցվում էր, քանի որ կարծում ենք, որ հայկական գրական շուկայում շատ կա անհրաժեշտություն ներկայացնել այն գրքերը, որոնք այս պահին են ընթերցվում, դասականներին շատ ենք անդրադառնում համեմատաբար, քան այս պահին գրվողներին, դրա համար ընտրվեց նախ և առաջ այս գիրքը։ Եվ երկրորդը, բովանդակային առումով գտնում ենք, որ այս գործը շատ ընդհանրություններ ունի հայ հասարակության հետ, ինչքան որ զարմանալի կարող է առաջին հայացքից թվալ, աֆղանական մշակույթում կան այնպիսի տարեր, այնպիսի արմատներ, ես նույնիսկ ասեի, որոնք կապված են հայկական իրականության հետ, սկսած ժողովուրդների կամ ազգերի ճակատագրերին վերաբերող այդ արտագաղթի, կոտրտված ընտանիքների, ուրեմն այդ բեկված ճակատագրերի թեմայից, միջով վերջացրած մինչև բառապաշարով։ Մասնագիտությամբ բժիշկ կոչումով գրող Հոսեյնին նաև մարդասիրական գործունեությամբ է զբաղվում, Միացյալ ազգերի կազմակերպության փախստականների հարցով ներկայացուցիչն է։ Ինչպես մյուս, այնպես էլ այս բացարձակ պոստմոդեռնիստական գրքում խառնված է ամեն բան. ազգություններ, երկրներ, ժանրեր և նույնիսկ լեզուն։ Գիրքը բնագրից թարգմանել է գրականագետ թարգմանիչ Անուշ Սեթրակյանը։ Բոլոր ճակատագրերը միախառնվում են և հրաշալի կոմպոզիցիոն հնար կա, որովհետև գրողը սկսում է զարգացնել տարբեր կյանքի նարատիվներ, կյանքի պատումներ, և հետո այդ կյանքի պատումները բոլոր տարբեր իրար չհարաբերվող մարդկանց կյանքի պատումները բերում և միացնում է մի կետում։ Եվ ահա այդ կոմպոզիցիոն հնարքի շնորհիվ մենք ունենում ենք մասնավորի և ամբողջի հարաբերակցությունը, որը շատ գեղեցիկ է և այդ ոճական մատուցման մեջ է շատ գրավիչ։ Ի դեպ ասեմ, դա սննդած զարգացող սյուժե է և այդ սյուժեն գրավում է ընթերցողին։ Մասնագետները համարում են նոր գրականություն, ընթերցողներն արտահայտվում անթաքուց խանդավառությամբ, Հոսեյնին իսկապես չափազանց նուրբ պատում կառուցող հրաշալի վիպասան է։ Մարդկային ճակատագրերը նրբորեն խաչաձևվում են, միմյանց պատումները տարբեր են, կարծես իրարից անկախ, սակայն վեպի ամբողջ ընթացքում մի ընդհանուր գաղափարով միավորված։ Հերոսների կյանքի հետագա տարիները շրջանակվում են նվիրումի, անգթության և վերադարձի պատմություններով, մինչ Աֆղանստանում շարունակվում է աղետալի շրջադարձներով լի կյանքը, արտագաղթ տեղահանվող ընտանիքներ, իշխանության հասած պատերազմի հերոսներ, հարազատներին լքող կամ նրանց նվիրվող անձնական հաջողությունից հրաժարվող մարդիկ, Խալեդ Հոսեյնին անդրադարձել է իսկապես խոշորագույն հարցերի ու իրադարձությունների, սակայն դժվար է միանշանակ ասել, սա հենց արևելյան աֆղանական գրականություն է, թե արևելքին ուղված արևմտյան հայացք։ Սա ընդհանրապես վիպասանության մեջ ընդունված բան է, այսինքն պատումը ներսից է, թե այդուհանդերձ դրսից է։ Իմ տպավորությամբ որպես գրականագետի և ընթերցողի պատումը այդուհանդերձ դրսից է։ Եվ շատ ավելի լավ Հոսեյնին հաջողում են այն հատվածները, որոնք ներկայացնում են արևմտյան մարդուն, արևմտյան հայացքը, քան հենց բուն աղվանական տեսարանները։ Չեմ կարող ասել, գուցե պատճառն այն է, որ վաղ մանուկ հասակում նա հեռացել է երկրից, հետո անընդհատ անդրադառնում է պատմական հայրենիքին, սակայն այդ ներքին ներսից հայացքը չի այդուհանդերձ, կա արևմտյան մարդու հայացքը, գտասրտ հայացքը առ ողբերգական ծանր վիճակում գտնվող հայրենիքը։ Բայց սրանից վեպը չի տուժում, էլի մենք հրաշալի իսկապես վեպի հետ գործում ենք, որը յուրաքանչյուր գլխում, յուրաքանչյուր էջում իսկապես մեզ ստիպում է մտածել մարդկային ճակատագրերի մասին։ Զանգակի առաջարկած գրանորությունը և արձագանքեցին լեռները, վեպը արդեն կարելի է ձեռք բերել Կոմիտաս 49 կոտորակ 2 հասցեում գործող գրախանութում, մայրաքաղաքի մյուս գրատներում, Լոֆթ կենտրոնում գիրքը հնարավոր է գնել զեղչով։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Մարտի 26-ին հայտնի դարձան արտավաստ ամենամյա թատերական մրցանակաբաշխության լավագույնների անունները։ Այս տարի այն Հայաստանի Թատերական Գործիչների Միության 75-ամյակին էր նվիրված։ Հաղթողների անուններն արդեն ներկայացված են միության պաշտոնական կայքում։ Իսկ թե այլ ինչ նորություններ են գրանցվել լրահոսում, կներկայացնենք հաջորդ տեսաշարում։ Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան Հայկական Պետական Դրամատիկական Թատրոնում ապրիլից կապիտալ վերանորոգման աշխատանքներ են սկսվելու։
Այդ մասին Armenpress-ին է հայտնել թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Բայանդուրյանը։ Նրա խոսքով ֆինանսավորումը Վրաստանի մշակույթի նախարարությունն է տրամադրելու։ Շենքը վթարային է եւ կապիտալ վերանորոգման է ենթարկվելու։ Օգնելու պատրաստակամություն են հայտնել նաեւ Հայաստանի մշակույթի, Սփյուռքի, Արտաքին գործերի նախարարությունները։ Թբիլիսիի հայկական դրամատիկական թատրոնի համար ակտիվ ստեղծագործական տարի է սպասվում։ Մայիսի վերջին եւ հունիսի սկզբին հյուրախաղերով լինելու են Երևանում, Վանաձորում, Գյումրիում, Ախալքալաքում, Նինոց Մինդայում, Ախալցխայում, մասնակցելու են Վրաստանում կայանալիք թատերական փառատոնի նվիրված Նոդար Դումբաձեին։ Նշենք, որ թատրոնը Հայաստանի սահմաններից դուրս գործող միակ պետական հայկական թատրոնն է։ Սրանք Սիրիայի կառավարական բանակի կողմից Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման վերահսկողությունից արդեն ազատագրված հնագույն Պալմիրա քաղաքի նոր լուսանկարներն են։ Հնագիտական մեծ արժեք ունեցող քաղաքում իսլամիստները թեև լուրջ ավերածություններ են կատարել, սակայն դրա որոշ հատվածներ շարունակում են կանգուն մնալ։ Պալմիրան շուրջ 10 ամիս պաշարման մեջ է եղել։ Ոչնչացված ամենակարևոր նմուշների շարքում են Բելի տաճարն ու հաղթական կամարը։ Բայց մասնագետների խոսքով ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանկում ներառված քաղաքն իրեն հասած արհավիրքներից հետո սպասվածից ավելի լավ վիճակում է գտնվում։ 50,000 արհեստական ծաղիկ, որոնք գիշերվա մթության մեջ գեղեցիկ լուսարձակում են։ Այս արտ ինստալյացիայի հեղինակը Բրյուս Մունրոն է։ Այն արդեն ներկայացվել է աշխարհի տարբեր քաղաքներում եւ ապրիլի 1-ից կզարդարի նաեւ Ավստրալիայի Ուլուրո կոչվող տեղանքը։ LED լույսերով ծաղիկները ցերեկային ժամերին արևից կլանած էներգիայի շնորհիվ են գործում։ Ուլուրոյում լույսերի այս գեղեցիկ դաշտը կմնա 1 տարին։ թվականի մարտի 28-ին է ծնվել հայ բանաստեղծ թարգմանիչ Ալեքսանդր Ծատուրյանը։ Նրա ստեղծագործությունները սոցիալական մոտիվ ունեն եւ ռեալիստորեն պատկերում են աշխատավորի դժվարին կյանքը։ Ծատուրյանը հեղինակել է նաեւ երգիծական բանաստեղծություններ ագահ ու տգետ հարուստների մասին։ 1939 թվականի մարտի 31-ին է ծնվել կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուբեն Ալթունյանը։ Նա ժողովրդական երգերի բազմաթիվ մշակումների հեղինակ է։ Գրել է նաև հիշատակարան վոկալ սիմֆոնիկ կանտատը, կոնցերտ սիմֆոնիա, Սոնատ Ջութակի և Դաշնամուրի համար, Մանրանվագ Լարային Քարյակի համար և այլ ստեղծագործություններ։ Իսկ 2012 թվականին հայ երաժշտասերը ծանոթացավ Ռուբեն Ալթունյանի «Մատյան ողբերգության» մեծակտավ բալետ օրատորիային։ 1809 թվականի ապրիլի 1-ին է ծնվել մեծանուն ռուս գրող, դրամատուրգ, երգիծաբան Նիկոլայ Գոգոլը, ռուս գրականության մեջ քննադատական ռեալիզմի հիմնադիրը։ Գոգոլի ստեղծագործության մեջ միաձույլ են քնարականությունը, ռոմանտիկ ոգեշնչվածությունն ու սուր երգիծանքը։ Նրա գլուխգործոցը «Մեռած հոգիներ» վեպն է, որտեղ հեղինակը տվել է ճորտատիրական Ռուսաստանի ամբողջական պատկերը։ Գոգոլի «Ռևիզոր», «Ամուսնություն», «Դատավճիր», «Խաղամոլներ» և այլ պիեսներ բազմիցս բեմադրվել են նաև հայկական թատրոններում։ 1805 թվականի ապրիլի 2-ին է ծնվել դանիացի գրող, հեքիաթագիր Հանս Քրիստիան Անդերսենը։ Մանուկների կյանքից անբաժան են անագեզին որիկն ու մատնաչապիկը, անճոռնի բադիկը, ջրահարսը և տղան, որ բարձրաձայն ասաց ճշմարտությունը, թագավորը մերկ է։ Անդերսենի հեքիաթների զարմանալի, անսովոր ու հրաշապատում նկարագրություններում երևում է իրական կյանքը, կենդանի մարդիկ և իրողություններ։ Անդերսենն այնքան հայտնի էր, որ աշխարհի տարբեր ծայրերից երեխաները նրան նամակ էին գրում, հասեի փոխարեն ընդամենը նշելով Դանիա Անդերսենին, և նամակները հասնում էին գրողին։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Մշակութային նոր հերոսներով ու պատմություններով կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Ստեսություն։